Թուրքիան կարող է մտնել Իսրայել այնպես, ինչպես ժամանակին մտել է Լիբիա եւ Լեռնային Ղարաբաղ։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ռիզե նահանգում իշխող խուսակցության մասնաճյուղի նիստին։ Էրդողանը մատնանշել է Թուրքիայի պաշտպանական արդյունաբերության ձեռքբերումները, սակայն ըստ նրա, եթե դրանք զգալի լինեին, ապա Իսրայելը չէր անի Պաղեստինի հետ այն, ինչ արել է։ Մենք պետք է ուժեղ լինենք, ինչպես մենք մտանք Ղարաբաղ, ինչպես մտանք Լիբիա, այնպես էլ կվարվենք նրանց հետ։ Չկա այնպիսի բան, որը մենք չենք կարողանել ընդգծել, Էրդողանը։ Իսրայելն արձագանքել է Էրդողանի հայտարարությանը։ Իսրայելի արտաքին գործերի նախարար Իսրայել Կացը հայտարարել է, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կարող է կրկնել Իրաքի ղեկավար Սադամ Հուսեյնի ճակատագիրը։ Էրդողանը գնում է Սադամ Հուսեյնի հետքերով եւ սպառնում է հարձակվել Իսրայելի վրա։ Պարզապես հիշեցրեք նրան, թե ինչ կատարվեց այնտեղ Իրաքում եւ դա ինչպես ավարտվեց, գրել է Կացը X-ում։ Նա գրառմանը կցել է երկու լուսանկար, մեկում Էրդողանն է Պաղեստինի եւ Թուրքիայի դրոշների գույներով շարֆով, մյուսում Սադամ Հուսեյնը։ Իրանի իսլամական հեղափոխության առաջնորդ Այաթոլլա Սեյդ Ալի Խամենեին պաշտոնապես հաստատել է Մասուդ Փեզեշկյանին երկրի նախագահի պաշտոնում։ Խամենեին կարդացել է հրամանագիրը, որում նշվում է. նախագահի ընտրության ճակատագրական թեստը ավարտվել է հանգիստ դժվարին պայմաններում։ Իսլամական հանրապետության գերագույն հոգևոր առաջնորդը շնորհակալություն է հայտնել Իրանի ժողովրդին ու պաշտոնյաներին գործադրած ջանքերի համար։ Իրանի նախագահն իր ելույթում ասել է, որ նոր կառավարությունը պետք է հետևի Իրանի առաջնորդի տեսլականին ու ընդհանուր քաղաքականությանը։ Արարողության ավարտին Այաթոլլա Խամենեի նորանշանակ կառավարությունը խորհուրդ է տվել ճանասիրաբար աշխատել հանուն Իրանի ժողովրդի շահերի ամրապնդման։ Նա հորդորել է Իրանի կառավարությանը կարճ ժամանակում բարելավել իրանցիների կենսապայմանները։ Խոսելով արտաքին քաղաքականության մասին, Խամենեին նշել է. «Արտաքին քաղաքականությունում մեր առաջնահերթություններից մեկը հարևաններն են։ Մենք մեր շուրջ ունենք 14 հարևան, շփումը երկրների հետ, որոնք կարող են ընդլայնել մեր դիվանագիտական դաշտը, ինչպիսիք են Աֆրիկյան եւ Ասիական երկրները, շատ կարևոր է։ Հաղորդակցություն նայ երկրների հետ, որոնք համագործակցում են մեզ հետ եւ աջակցում են մեզ, կարեւոր է եւ սա մեր առաջնահերթ քաղաքականությունն է», ասել է Այաթոլան։ Երեկոյան 14-րդ կառավարության կաբինետի առաջին նիստը կայացել է Իրանի նոր նախագահի եւ նրա առաջին տեղակալ Մոհամադ Ռեզա Արեֆի մասնակցությամբ։ Նիստի ընթացքում Իրանի նախագահն ընդգծել է, որ ազգային միասնությունն ու կոնսենսուսը կարեւոր նշանակություն ունեն մարտահրավերների հաղթահարման հարցում երկրի հաջողության համար։ Նա հայտարարել է, որ կառավարությունը պետք է ազգային կոնսենսուս ներկայացնող կաբինետ ձևավորի։ Փեզեշկյանը նաև ընդգծել է, որ կառավարությունը պետք է աշխատի իսլամական հեղափոխության առաջնորդի առաջադրած նպատակներին ու ակնկալիքներին հասնելու համար։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինը հանդիպել է ճապոնացի գործընկեր Մինորու Կիհարայի հետ։ Միացյալ Նահանգների եւ Ճապոնիայի անվտանգության խորհրդատվական կոմիտեի շրջանակում, որը հայտնի է որպես 2+2, նախարարները պայմանավորվել են ուժեղացնել երկկողմ պաշտպանական համագործակցությունը, որպես Ճապոնիայում Միացյալ Նահանգների ռազմական հրամանատարության խոշոր վերափոխման քայլ։ Նոր հրամանատարական կառույցի գործունեությունը կիրականացվի Տոկիոյի սեփական ծրագրերին զուգահեռ։ Կողմերն ընդգծել են, որ ձեռնարկող քայլերի նպատակը զարգացող անվտանգության միջավայր ստեղծելն է Չինաստանից եկող տարբեր սպառնալիքների ֆոնին։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների, Ճապոնիայի եւ Կորեայի Հանրապետության պաշտպանության նախարարները Տոկիոյում հուշագիր են ստորագրել անվտանգության երակողմ համագործակցության համաձայնագրի շրջանակում, հայտարարելով դրա ուժի մեջ մտնելու մասին։ Երեք երկրի պաշտպանության նախարարները պայմանավորվել են զարգացնել համագործակցությունը արդյունավետորեն լուծելու համար տարածաշրջանային մարտահրավերները՝ դիմակայելու սադրանքներին եւ սպառնալիքներին։ Վենեսուելայի գործող նախագահ Նիկոլաս Մադուրոն քվեաթերթիկների 80%-ի հաշվարկից հետո ձայների 51.2%-ով հաղթում է Կիրակի կայացած նախագահական ընտրություններում, հայտարարել է Վենեսուելայի ազգային ընտրական խորհրդի նախագահ Էլվիս Ամորոսոն։ Միասնության խորհրդի տեխնացու Էդմունդո Գոնսալեսը ստացել է ձայների 44.2%-ը, ընտրության մասնակցությունը կազմել է 59%։ Երկրի գործող նախագահ Նիկոլաս Մադուրոն, որը պաշտոնը ստանձնել է 2013 թվականին, առաջադրվում է 3 անգամ։ Արգենտինան, Պերուն եւ Կոստարիկան հրաժարվել են ճանաչել Մադուրոյի հաղթանակը։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը կոչ արել հարգել Վենեսուելայի նախագահի ընտրության արդյունքները եւ հայտարարել ընտրական գործընթացի լիարժեք թափանցիկության կարեւորության մասին։ Մերիներ Սիսյան, Լուրեր։